Ինձ այս հաստան են տվել, ես տղայիս եմ հանդրում։ Ճացայ, կոր։ Կոր։ Բավ, վերնեմ կյոմքի։ Ոնց էի կարոտել։ Ձեզ Հայկի իմ կյանքն է փրկել, ու մի անգամ չէ։ Պետք չի արում ջան։ Գոր, գոր ասա էլի։ Այսկապես, պարզապես Արամի սովորել ենք արդեն։ Հիմա պիտի սովորենք Գորին, որովհետև այդ անունը ես եմ տեղուստավել։ Հա, իհարկե, Գոր, Գոր պիտի ասենք։ Դե լավ, ինչ պիտի լինի, ես էլ երկու անուն կունենամ։ Չէ, տղես, դու Գորն ես, ու մենք պիտի այնպես անենք, որ դու վերադառնաս քո նախկին կյանքին։ Նստել եմ ու ոչ մի բան չեմ առաջարկում, սուրճ կխմես։ Հա, հիմա ես կեփ եմ։ Դե հապա, մենք ենք սուրճ եփում մեզ համար, մենք ենք տները հավաքում, հաց սարքում։ Ադանովա։ Աղջիկ սա։ Իմ աղջիկն է Ադան, ու եթե ես տան միակ աղջիկն է ինքը, դա չի նշանակում, որ ամեն ինչ ինքը պիտի անի մենակ։ Մենք բոլորս էլ հավաքում ենք, մաքրում, լվանում, եփում։ Բան չասեցի, ուղղակի Գորը սովոր չի այդ կյանքին։ Ես արդեն սովոր եմ։ Վատ բան չի, երբ շուրջդ մաքուր ես պահում, երբ ինքդ քեզ համար ուտելիք ես պատրաստում։ Չասեցի վատ բան կա, Հայկ ջան։ Բայց ոնց որ դուրդ չեկա, որ սուրճ պիտի եփի հիմա։ Եկեք չկենտրոնանանք դրա վրա, ես համար սուրճ չեմ ուզում խմել, նորմալ։ Լավ, Արամ ջան, գնա խանութ, տես ինչ ես ուզում, գնիր, որ երեկոյան ընթրիկ պատրաստենք։ Պետք չի։ Այսինքն։ Դե երեկոյան կգնանք ռեստորան կընթրենք բոլորս միասին։ Բայց կարիք չկա, Ձյաց Հայկը շատ լավ է պատրաստում ամեն ինչ։ Ես բան չունեմ ասելու, չհրավիրեմ ձեզ ռեստորան։ Իհարկե կարող ես, բայց ես չեմ գա։ Ինչի՞։ Զանգեմ, տեսնեմ ինչ հավատը։ Ինչ եղավ ես մարդը։ Պապ, ինքը իմ համար շատ կարևոր մարդ է, ու ես չեմ ուզում ինքը ինչ-որ բանից նեղվի։ Բայց ես բան չասեցի։ Ես գիտեմ, որ ինքը ռեստորան չի գալու, ու ես էլ չեմ ուզում գամ։ Մենք բոլորով տանը կընթրենք, լավ։ Լավ, ոնց կասես։